Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, 168 TV եթերում Review-ն է։ Մեր տաղավարում հյուրընկալել ենք քաղաքագետ, տնտեսագետ Հրանտ Միքայլյանին։ Բարև ձեզ, պարոն Միքայլյան։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ։ Պարոն Միքայլյան, արդեն մի քանի օր է, ինչ Հայաստան-Իրան միջպետական ճանապարհի Գորիս Կապան հատվածում ադրբեջանական անցակետ է տեղադրվել ստեղծյալ ոստիկանական, որտեղ ստուգում են Իրանից Հայաստան եկող բեռնատարները եւ նաեւ պարզվեց, որ ավտոբուսները եւս ստուգում են։ Այս ընթացքում Հայաստանի իշխանություններից որևէ հոդաբաշխ բացատրություն չի տրվել, թե որքան այս իրավիճակը շարունակվելու, ինչ ազդեցություն սա կունենա Հայաստան-Իրան հարաբերությունների վրա, մասնավորապես տնտեսական մասով, նաեւ ինչ ազդեցություն կունենա Հայաստանի անվտանգային համակարգի վրա։ Եվ հնարավոր է սա նախադեպ դառնա, որ մյուս հատվածներում եւս Ադրբեջանը նման քայլերի գնա։ Նախադեպ Ադրբեջանին պետք չի, նրանք կարող են նախադեպ ստեղծել եւ բազմաթիվ դեպքերում այդպես էլ վարվել են։ Մեզ է պետք մի քիչ խոհեմություն, որպեսզի հետևենք եւ ինչ որ հետեւություններ անենք, փորձենք հասկանանք ինչ է կատարվում։ Հիմա կոնկրետ այս անցակետի վերաբերյալ, առաջինը դրա պատճառը, երբ որ դա հայտնվել է ադրբեջանական վերահսկողության տակ, դա կարելի էր ակնկալել։ Ավելին բազմաթիվ փորձագետներ ակնկալել են դա, իսկ օրինակ Էդգար Էլբակյանը դրա մասին հունվարին գրել էր դեր։ Այսինքն, ստեղ այս պատմությունը, այս փուլերը հասկանալի են։ Ուրիշ հարց, թե ինչու է դա այդտեղ հայտնվել, այսինքն իրենց վերահսկողության տակ։ Այսինքն, երբ որ պատերազմը կազմակերպվել էր այնպես, ինչպես կազմակերպվել էր, հետո համարյա 5000 քառակուսի կիլոմետր զիջվել է առանց որևէ պայմանների, այսինքն ուղղակի տրվել է Ադրբեջանին, հա, եւ այդտեղ հայտնվել է այդ թվում այս Գորիս Կապան ճանապարհի հատվածներ, այդ թվում բնակավայրեր, որտեղ մարդիկ ապրում էին այդ պահին եւ նույնիսկ չէին իմացել, հայտնվել է Դատի վանքը, հայտնվել է Սոտքի վանքը, հա, այս ամեն ինչով մեր երկրի ապագայից կտորներ են փոքվել, որը Ադրբեջանը իհարկե ուզեցել է անել, իսկ այստեղ կարելի ասել այս իշխանությունները նմանապես նույն մարտավարություն են իրականացել, ինչ Ադրբեջանը։ Երբ որ ասում էր, որ ոչինչ, այդ սախ տարածքները տանք, Արցախի տարածքները տանք, ուրեմն երբ որ Հայաստանի տարածքին հասնի, այդտեղ իրանք արդեն չեն մտնի։ Այսինքն, ստացվում էր, որ միայն Հայաստանի մեղավորություններ կամ Արցախի մեղավորություններ այս ամբողջ հակամարտությունը, ինչը հակառակն է եղել, հա, պատմականորեն։ Եվ երբ որ 110 քառակուսի կիլոմետր Հայաստանի տարածքից վերցել են ադրբեջանցիներ մայիսին եւ որևէ արձագանք չեղավ, լուրջ, հա, տեսանք, որ սա էլ է անիմաստ ինչ որ խոսակցություն։ Եվ հիմա դրա ուղղակի շարունակությունն է եւ իհարկե դա վերջ չէ։ Դա ընդամենը ինչ որ հատվածն է իրենց նվաճողական քաղաքականության, ագրեսիվ քաղաքականության, հակահայկական քաղաքականության եւ հայկական պետականությունը ոչնչացման քաղաքականության։ Այսպիսով, սա քայլ է։ Հիմա ինչ վերաբերում է հայ-իրանական հարաբերությունների, Իրանի համար շատ մեծ դերակատարություն ունի Հայաստանի հետ հարաբերությունը եւ այն հանգամանքը, որ Իրանը Հայաստանի հետ ունի ցամաքային կապ, որովհետև այս սահմանը Իրանի համար անվտանգ սահման է։ Ասեմ ավելին, անվտանգ սահմանը Իրանի համար, հյուսիսով անվտանգ սահմանը Իրանի համար ընդամենը մի տարի առաջ 3-4 անգամ ավելի երկար էր, ներառյալ Արցախի հետ սահմանը։ Բայց պարզվել է պատերազմի ժամանակ նաև, որ Իրանի տարածքում բազմաթիվ ադրբեջանցիներ եղել են Թուրքիայի եւ Ադրբեջանի գործակալներ եւ աջակցել են Ադրբեջանին այս պատերազմի ընթացքում, օրինակ կոորդինատների մասով եւ այլն։ Հիմա ստացվել է այնպես, որ արդեն Իրանի համար այս ճանապարհ անվտանգ չի այլևս որևէ կերպ։ Բայց ոչ միայն Իրանի համար, իհարկե սա կարևոր է նաեւ այլ միջազգային սուբյեկտների համար, որոնց շարքում է Ռուսաստանը եւ Եվրոպական միությունը եւ նաեւ ԱՄՆ-ն։ ԱՄՆ-ի փոխդեսպանը, եթե չեմ սխալվում, նոր հանդիպել է Սյունիքի մարզպետի հետ։ Փաշինյանը կանչում է, որպեսզի հապկի զորավարժությունը անցկացվի Սյունիքում։ Իրանի համար հասկանալի է, բազմաթիվ հայտարարություններ են արվել եւ Եվրոպական միությունը շահագրգռված է, որ Սյունիքը մնա Հայաստանի կազմում։ Բայց դա ուղղակի օտար երկրների կամքով չի լինում։ Դա չի լինում միջազգային իրավունքի ուժով, միջազգային իրավունքը ուժ է ստանում, երբ որ
ինչ որ մեկը այդ ուժը գործադրում է։ Եվ եթե մենք մեր տարածքի տիրություն չենք անում, դա ուրիշը մեր տեղը չի անի։ Դա հնարավոր չի, այսինքն ուրիշը կարող է միտեղ աջակցել, եթե մենք ինչ-որ գործ ենք անում։ Այսպիսով սա այս տեսանկյունից որպեսի հասկանալի լինի։ Հիմա հայ-իրանական տնտեսական հարաբերության մասին։ Իհարկե ամեն օր նման ստուգումների, սահմանապակումների նվազեցնում է շրջանառությունը, նվազեցնում է տնտեսական աճը եւ այլն, բայց սա ավելի շատ ժամանակային գործոն կարելի է համարել, որովհետեւ տեսականորեն եթե այս խնդիրը լուծվեց, այն թե այն ձևով կարող է վերսկսվել այդ ճանապարհորդությունը, չնայած որ պետք է հաշվի առնել, որ եթե օրինակ Իրանը ներկրում է Հայաստանի տարածքով ինչ-որ ապրանքներ կամ Հայաստանից, կամ արտահանում է Հայաստանի տարածքով ինչ-որ բաներ, այսինքն այն, որը չի վերաբերում Հայաստանի ներկրման Իրանից, ամեն ինչը կարելի է տեսականորեն փոխվել, կարող է փոխվել, փոխարինվել ուրիշ երկրների միջոցով, եւ ստեղ այդ կորուստների հավանականություն կա, որ եթե դա երկար տևեց, Իրանը կփնտրի այլ ճանապարհներ, եւ այդ ճանապարհներ կարող են դառնալ արդեն երկարատև աշխատող կամ մշտապես փոխարինել հայ-իրանական համագործակցության ինչ-որ հատվածներ։ Սա այս վտանգը պարունակում է իր մեջ, իսկ օրական կորուստներ եւ այլն կարծում եմ այդքան էական չի, որովհետեւ նախ այդ կորուստները այնքան մեծ չեն, որ մեր տնտեսությունը կանգնի, եւ երկրորդը այդ ամեն ինչը կախված է քաղաքական կառուցվածքից, այլ ոչ թե տնտեսական, այսինքն տնտեսությունը ստեղ ընդամենը քաղաքականության հետևից է գնում, քաղաքական հարցը լուծվեց, տնտեսականը իր հետևից լուծում է, այսինքն խնդիրը քաղաքական է եւ տնտեսականը ստեղ ընդամենը հետևանք է։ Իդեպ ձեր կարծիքով ինչու էր Նիկոլ Փաշինյանը այդ տարածքների ադրբեջանական անվանումները տալիս, կարող են եզրակացնել, որ ըստ էության ընդունել են, որ դա Ադրբեջանի կազմում է, այլևս սահմանազատում եւ սահմանագծում է տեղի ունեցել։ Մեծ հաշվով այո, դա նրա թույլտվությամբ ստորագրություններով է տեղի ունեցել, բազմաթիվ ինչ որ տեղեկատվություններ են շրջանառվում, որ կան տարբեր փաստաթղթեր, որոշ փաստաթղթեր հետո հրապարակայնացվել են, որտեղ Հայաստանի իշխանությունը հավանություն է տվել այս գործընթացներին, եւ այսպիսով այդ տարածքները հիմա Ադրբեջանի վերահսկության տակ են, եւ մենք նրանց չենք անվանում օկուպացված, օրինակ Ուկրաինան Ղրիմը կամ Դոնբասը համարում է օկուպացված, Վրաստանը Աբխազիան եւ Հարավային Օսեթիան համարում է օկուպացված, իսկ մենք Արցախի 75%-ը կորցրած չենք համարում օկուպացված։ Դե մենք խաղաղության դարաշրջան ենք ուզում։ Մենք ուզում ենք մնաց Թուրքիան եւ Ադրբեջանը ուզեն վերադարձնել մեր տարածքները եւ սկսենք խաղաղ ապրել։ Նիկոլ Փաշինյանը ստանում է դրական ազդակներ Թուրքիայից։ Ես օրինակ չեմ տեսնում որևէ հանրային արձագանքը։ Մենք տեսնում ենք Թուրքիայի եւ Ադրբեջանի զորավարժություններ, որտեղ նրանց լեգենդան տարբեր հատվածներում Հայաստանի դեմ գործելն է, այսինքն տարբեր ռելիեֆ է կրկնվում, տարբեր քաղաքական իրողություններ են կրկնվում, այսինքն նրանք պատրաստվում են Թուրքիան եւ Ադրբեջանը միասին կրվել Հայաստանի դեմ, ինչը որ արել են մի տարի առաջ։ Թուրքիան շարունակում է Հայաստանի շրջափակումը միակողմանի, որը Հայաստանում արդեն չեղարկվում է, փաստացի, հա, փուլ առ փուլ չեղարկվում է, եւ հիմնականը չեղարկումը հենց հիմա հետեւի ունենում, այն որ որոշ ապրանքներ կարելի է փոխարինել եւ այլն, բայց եկեք հիշենք Նիկոլ Փաշինյանի եւ Թուրքիայի հանրային, այսպես ասած, դիսկուրսը վերջի տարվա ընթացքում, պատերազմից երկու շաբաթ առաջ, թե մի ամիս առաջ, ուրեմն Լիլիթ Մակունցը ասել է, որ Թուրքիան երբեք չի համարձակվի Ադրբեջանին աջակցել եւ Հայաստանի դեմ պատերազմել, ներողություն դրա համար ոչ մեկը չի խնդրել, հետո պատերազմի ընթացքում հանրայինորեն հակաթուրքական շատ քաղաքականություն է իրականացվել, բայց պատերազմը հենց ավարտվեց, լրիվքիցը փոխվեց, երբ որ Գենշտաբը Հայաստանի հայտարարություն տարածեց, որ Փաշինյանը պետք է հրաժարական տա Թուրքիայից, 6 տարբեր պաշտոնյաներ արձագանքել են դրան, բարձրագույն պաշտոնյաներ հիմնականում, եւ դեմ են եղել այդ զարգացմանը, այսինքն դրանով խառնվել են Հայաստանի ներքին գործերի մեջ Նիկոլ Փաշինյանի կողմից,
Հետո էլի բազմաթիվ տարբեր հայտարարություններ են եղել։ Հիմա մենք ուղղակի օրինակ տեսնում ենք, որ թուրքական ֆուրաներից բերվում է տեխնիկա կամ ինչ որ ենթակառուցվածքներ հանրապետության հրապարակում ինչ որ բաներ տոնելու, գունագեղ տոնակատարություն։ Այո, եւ հարց է գալիս, այսինքն եթե ես չեմ սխալվում, մինչև հիմա դեռ ամբողջությամբ չի հանված այս արգելքը, դեռ պլանավորում է, պլանավորում են արգելել, հանել այդ արգելքը, բայց Աթաթուրքի նկարով ֆուրաները արդեն Երևանով ման են գալի, թուրքական համարներով ֆուրաները արդեն կարող են երթևեկել եւ ամբողջությամբ ուրիշ է վիճակը։ Այսինքն Թուրքիան ստանում է ամեն ինչը, ինչ կարող է ստանալ Հայաստանից, մնաց հասկանանք Հայաստանը ինչ է ստանալու։ Եվ այդ դրական ազդակները ում համար դրական, կամ ապագա որ կա ում համար կա։ Հա, Թուրքիայի համար ակնհայտորեն կա, եւ դրա համար ամեն օր մի բան անում են։ Հայաստանից ինչ է արվում Հայաստանի ապագայի համար։ Ապա շրջափակում տարածաշրջանը։ Դե ավելի շատ մենք շրջափակում ենք տեսնում, այսինքն Հայաստան, մենք ունենք երկու անվտանգ ճանապարհներ կամ ուղություններ դեպի Իրան, որը ամբողջությամբ հիմա Ադրբեջանի վերահսկողության տակ է, եւ դեպի Վրաստան, որը գոնե մասնակի կարող է հայտնվել Ադրբեջանի վերահսկողության տակ, եթե այդ անկլավներ սահմանային գոտի Տավուշում հայտնվի Ադրբեջանի վերահսկողության տակ, եթե նորից հայկական տարածքներ տրվեն Ադրբեջանի։ Փոխարեն առաջարկում են Նախիջևանով գնալ Իրան, օրինակ։ Նախ ես շատ չեմ հավատում, որ նման հնարավորություն կստանանք, Նախիջևանով ազատ տեղաշարժ նույնիսկ խորհրդային ժամանակ չի ունեցել Հայաստանը։ Այո։ Եվ բացի այդ լավ, այնքան զիջում արել է Հայաստանը, այսինքն Նիկոլ Փաշինյանը Հայաստանի անունից այդքան զիջում արել է տարածքային եւ այլ բոլոր ոլորտներում, որը ուզեցել են նրանք կարտեզներ տվել եւ այլն։ Դեմը ինչ են ստացել։ Նույնիսկ բոլոր գերիներին չեն վերադարձրել ադրբեջանցիները, նրանք չեն պլանավորում։ Նրանց պաշտոնական հայտարարությունները Ալիևի մինչև հիմա կարող ենք հետևել։ Ինչ է, նրանց պլաններում չի մտնում Հայաստանի հետ խաղաղ կյանքը։ Այսպիսով սա պետք է, այս իրողությունները պետք է հաշվի առնել։ Այո, մեր երկրում բազմաթիվ քաղաքացիներ տրվում են այդ կեղծ քարոշչությանը, որի փոր ինչ-որ խաղաղություն է սկսվում, սա սուտ է, նրանք էլ գիտեն, որ դա սուտ է, եւ ավելի լավ է չտրվենք, չկապնվենք, որ հետո շատ ավելի վատ պայմաններում չհայտնվենք։ Մենակ դա կարող եմ ասել։ Իդեպ դուք ձեր խոսքում էլ նշեցիք, որ հունվար ամսվանից արդեն հազանգվում էր այս ճանապարհի մասին։ Նիկոլ Փաշինյանը այլընտրանքային գրունտային ճանապարհն է մատնանշել, դա կարող է այլընտրանք լինել իրականում, հաշվի առնելով, որ այդտեղ մեկ մեքենա հազիվ է անցնում։ Նախ հիմա իրանք ասում են, ինչու հյուսիս հարավ չկառուցվեց, այսինքն Շունիքի մեջտեղով ճանապարհ չանցավ, նախկիններ ինչու, այո, ինչու 500 թե միլիարդ, 500 միլիոն դոլար թե միլիարդ դոլար չծախսվեց այս ճանապարհի վրա, իսկ ինչու պետք է մենք բոլոր ճանապարհներով սխմվենք, մինչև Հայաստանի ամենախորքային կետերը, որպեսզի անվտանգ ապրենք, այսինքն մենք պետք է բոլոր տարածքները տանք, ավելի ճիշտ հաշվի առնենք, որ Նիկոլ Փաշինյանը մի օր գա, բոլոր տարածքները Հայաստանը տա, իսկ այդ ժամանակ մենք ամեն դեպքում լրացուցիչ ճանապարհներ ունենանք։ Ճիշտ մարտավարությունը կներ այդ ճանապարհի պահպանումը Հայաստանի վերահսկողության տակ։ Նա ասի, որ դա հնարավոր չի։ Ես դրան չեմ հավատում, որովհետև այդքան զիջելով, այդքան պատերազմի ընթացքում, այդքան բան սխալ անելով իհարկե հնարավոր չի, բայց եթե նորմալ կազմակերպում ես ամեն ինչը, եթե նորմալ բանակցում ես, մենք բանակցողը չունենք, եթե նորմալ բանակցում ես, ապա այո, շատ բան հնարավոր է։ Հիմա այդ գրունտային ճանապարհը նախ շատ ավելի երկար է։ Երկրորդը բավական լուրջ գումարներ պետք են, որպեսզի այս ճանապարհը սարքվի։ Եվ երրորդը, այն ժամանակ, երբ որ այդ այլընտրանքը լինի, այդ ժամանակ կարող ենք քննարկել։ Այս պայծրությամբ այդ այլընտրանքը չկա։ Ավելին, նորից եմ ասում, մենք ունեցել ենք այդ ճանապարհ խորհրդային ժամանակ, երևի նախախորհրդային ժամանակ, եւ հիմա պետք է ուրեմն իրողությունը հաշվի առնենք, որ այդ ճանապարհը պետք է այլ ընտրանք ունենա։ Սա ուղղակի ուզում եմ, որ մարդիկ իմանան, որ հասկանան, որ այստեղ որևէ ադեկվատ քաղաքական խոսակցության մասին չի խոսքը, այսինքն մենք անընդհատ պետք է սեղմվենք ներս, որտեղ Ադրբեջանը չի կարող խոսել մեր սահմանները, ճանապարհները, իսկ ով ասեց, որ չի կարող, եթե վերին շորժայի ուղությամբ կարողացան մի քանի կիլոմետրով խորանալ, ուրիշ ճանապարհ կկարողացան հետևել կմտնեն, հետո ով է մեղավոր լինելու։ Այսինքն սխալ մարտավարություն է, սխալ ռազմավարություն է,
հակահայկական, հակապետական քաղաքականություն է իրականացում։ Դա է դրա հետևանքներն են այս բոլոր ճգնաժամերը եւ խնդիրները։ Այլ ոչ թե ինչ որ սենց այսօր որոշվեց, հիմա իրանք նաեւ իշխանությունները նաեւ տարածում են անուղղակիորեն կամ իշխանության արբանյակները տարածում են տեղեկատվություն, որ իբր Ռուսաստանն է Ադրբեջանի հետ պայմանավորվել, որպեսզի Նիկոլ Փաշինյանին քցի։ Ուրեմն, սրա պատասխանը հետևյալն է։ Նախ Հայաստանում որևէ մեկը դրա դեմ դուրս է գալիս, արձագանքում է, որ Ռուսաստանը այդպես լավ պլանավորել է, Ադրբեջանին հրահանգում է։ Երկրորդը, Ռուսաստանի եւ Ադրբեջանի միջև այդ լարվածությունը չենք տեսնում, չենք հասկանում, հա, եւ երրորդը ով ասեց, որ Ադրբեջանը Ռուսաստանի պատվերներ է կատարում։ Ալիևը նույնիսկ Էրդողանի պատվերները չի կատարում։ Դա ընդհանրապես սխալ է հասկանալ, մարդիկ չեն հասկանում այս տարածաշրջանային քաղաքականությունը։ Չեն հասկանում, բայց շատ են ուզում խոսել կամ ուղղակի փող են ստանում դրա մասին խոսալու համար։ Ուղղակի մենք պետք է արձագանքենք մեկ-մեկ, որպեսզի մարդիկ ուղղակի հասկանան ինչ է կատարվում։ Եվ ի վերջո Հայաստանի իշխանություններն են դա ադրբեջաներեն անվանումներով կոչում այդ տարածքները, ոչ թե Ռուսաստանը։ Ուրեմն տեսեք, եթե Ռուսաստանի իշխանությունները դա կոչեն ադրբեջանական անուններով, ավստրալիական անուններով կամ որևէ այլ անուններով, դա իրենց խնդիրն է։ Մեր խնդիրը հենց այն է, որ Հայաստանի դեֆակտո իշխանությունները կոչում են դա այո ադրբեջանական անուններով եւ վերջին հաշվով պրոադրբեջանական քաղաքականություն են իրականացնում, այսինքն այն ինչ Ադրբեջանին պետք է Ադրբեջանը Հայաստանից ստանում է, այն ինչ Հայաստանին պետք է որևէ տեղից մենք չենք ստանում։ Այո, կարելի է բնակչության խաբել, կարելի է ընտրության պրոցեսը կազմակերպել, որովհետեւ շատ թույլ եւ վատ հակառակորդներ ունես, հա, վատ այն իմաստով, որ չեն կարող տիրություն անեն քաղաքական գործընթացին, չեն հասկանում ինչ է կատարվում, բայց սա չի նշանակում, որ դա ճիշտ է։ Եթե 100%-ը մտածում է, որ երկիր մոլորակը տափակ է, դա չի նշանակում, որ այն կլորը չէ, հա, այսինքն սուտը, որը կրկնվում է 1000 անգամ, ճիշտը չի դառնում։ Այսպիսով, ստեղ խնդիր այն է, որ մենք չենք գիտակցում ինչ է կատարվում, հանդուրժում ենք Հայաստանի շահերի ոտնահարմանը օրական կտրվածքով եւ վերջում ստանում ենք այն, որ մարդիկ արդեն չեն կարող ապրել։ Դեր դա զգացում են ֆրոնտիրներում, այսինքն սահմանային գոտիներում, բայց դա սխմվելու է տողակը եւ հասնելու նաեւ Երևան, որտեղ բոլոր կաֆեները, բոլոր ռեստորանները լիքն են, մարդիկ շատ ուրախ են, զվարճում են, բայց նորից եմ ասում, այդպես չի լինի, այսինքն ինչքան կարելի է հանդուրժել Հայաստանի շահերի ոտնահարմանը։ Այս շահերը միտեղ դա ուղղակի քաղաքական է, մենք չենք հասկանում դա ոնց է անդրադառնալու սովորական կյանքում, հա, որովհետև երբ որ մի տարի առաջ տրվում էր, Նիկոլ Փաշինյանը դուրս էր գալի եթեր եւ մտնում էր, ասում էր, որ Շուրնուխի գյուղապետը ամեն դեպքում դժգոհ էր լինելու, հա, այդպես, բայց ստացվում է, որ հիմա արդեն նաեւ դժգոհ են լինելու իրանական ֆուրաների վարորդները, նաև Երևանում ապրանքների ստացողները եւ այլն, բայց այդ խնդիրները կուտակվելու են, բայց հետո, երբ որ ռազմավարական նշանակության խնդիրների մեջ մենք սխալվում ենք, երբ որ սխալ քաղաքականությունը իրականացում, այդ հետևանքները հետո են գալիս, բայց սխալը իրականացվել է այդ ժամանակ։ Ի վերջո կարթնանա այդ հետևանքներից հասարակությունը, թե արթնանալու համար արթնացնող է պետք, եւ երկրորդը, եթե մենք հույս ունենանք, որ արթնանան, գուցե եւ կարթնանա, բայց հաջորդ սերունդը։ Եվ այս սերունդին հարցեր կտա։ Հայրիկ ջան, մայրիկ ջան, տատիկ ջան, ի՞նչ եք անում այն ժամանակ, երբ որ Արցախը ոչնչացում է։ Քվեարկում են ապագա կայի օգտին։ Ահա, ի՞նչ եք անում, ի՞նչ եք արել։ Եվ նաև կունենանք լրացուցիչ հասարակական ճգնաժամ սերունդների միջև բաժանում, որովհետև շատ խորը անարգանք է լինելու նաև ժամանակակից այսօրվա սերունդի նկատմամբ, ինչպես որ նաև Գերմանիայում դենացիֆիկացիայից հետո երիտասարդ սերունդը ունեցավ շատ բացասական վերաբերմունք նաև իրենց ավելի տարիքով այդ ուրիշ սերունդների նկատմամբ, որովհետև նրանք էլ իրանք տեսել են, թե նրանք ինչ են իրագործել, ինչ են հանդուրժել եւ ինչին հասան ընդհանուր առմամբ հետևանքով։ Եվ նույնը լինելու է Հայաստանում, եթե իհարկե Հայաստանի պետականությունը պահպանվի, թե չէ կարող է լրիվ այլ արդյունքների տեսնենք, բայց եթե ստեղ Հայաստանում պետականությունը պահպանվի, այո, լինելու է 100%-ով, համոզված եմ, որ լինելու է նոր սերունդ, որը հարցեր կտա եւ որի պատասխանը այսօրվա սերունդը չի ունենա, որովհետեւ իրանք պետք է ստիպված ասեն, որ այդ ժամանակ մտածել ենք, որ ուրիշներին վատություն անելով մեզ լավություն կլինի։ Այո, դա բոլորին է հարցը, ոչ միայն
proișchanacan, hatvatin, el nu e fendimadir hatvatin, nakati unem, ai kakakan, tevin, boro, cicarohacel, adecvat, patashantal, ev, cicarohacel, șergel patmuțan anifa, ev, cicarohacel, ir egoismit, verkangne. Vor tevin nakati unem. Endimadir tevin. Espaidruțeam. Coronavirus idem paikara, haistanum șarna cum este uțan, hetent hats. April, vorofetev tvere harir nerov în Barcelona, mahere tasniak nerov, ishanutyunere vorpes lutsum tesnum en bnakshutyan kam partadir patvastuma, kam el 15-ore 1 petke ashghatogh khakhatsiner test hanznen, ըստ էության չի ստացվում որ partadrum en khakhatsinerin patvastvel, kani vor martik i vichaki chen linelu 15-ore 1 aitkan gumar vcharel testi hamar yev artyok sa artsyunavet paykari mijots e. De tesek paykara coronavirus idem Hayastanum սկզբից ուշացավ անցած տարվա մարտին, երբ որ սկսվեց արդեն ուշեր, այնուամենայնիվ փորձեր կային, բայց արդեն անհաջող էին այդ պատճառով, տեսանք բազմաթիվ մահեր, այդ թվում չգրանցված մահեր, որոնք մինչև հիմա կան, հա, այդ հիմա գրանցված մահերի թիվը 5000 է, բայց եթե չգրանցվածները ներառենք, տարբեր եղանակներով, ժողովրդագրական վիճակրությունից հաշվառնելով, մենք կարող ենք տեսնել, որ դա մոտավորապես 11000 մարդ է։ Սա շատ մեծ թիվ է, եւ երբ որ նույնը ես ու բազմաթիվ այլ մարդիկ անցած տարի, տարի ու կես առաջ համարյա արձագանքում էին եւ հորդորում էին, որպեսզի ինչ որ արձագանք լինի պետական մեքենայի, բոլորը ծաղրում էին, ասում էին, հորը տեսեք եւ այլն, հիմա ունենք այս արդյունքներ։ Մենք չենք մտածում, չենք վերլուծում, թե ինչ է եղել, ուր է մեր 11000 հայրենակից, այսինքն ես ուզում եմ ուղղակի մարդիկ մտածեն, մենք ուղղակի մեր հայրենակիցներին, ովքեր ընդհանուր առմամբ տարիքով են, ավելի խոցելի են իրենց առողջական տեսանկյունից, որպեսզի մեր երազանքը իրականացվի ապագայի Հայաստանում ապրելու, մենք թույլ տվեցինք, որ նույնիսկ քննադատություն չհնչի կամ չենք ուզում դա լսել, եւ ստացանք ինչ, այդ մարդիկ մեր հետ չեն, ոչինչ, անցանք եւ ուշադրություն չդարձեցինք, նորից փաստ են ֆիքսում։ Հիմա անցանք առաջ, ինչ է կատարվում։ Իհարկե աճակ կա, որովհետեւ սեպտեմբերի 1-ից երեխեքը սկսեցին գնալ դպրոց, ավելի տարիքով ուսանողները սկսեցին գնալ համալսարաններ, տրանսպորտը լիքն է, մարդիկ վերսկսեցին աշխատանքով, ովքեր որ օգոստոսին չէին աշխատում, եւ նաեւ եղանակի պայմանները քիչ-քիչ փոխվում են, այսինքն շոկը անցնում է, եւ այսպիսով կորոնավիրուսը տարածում է, այսինքն կորոնավիրուսը ալիքներով է գալիս, հիմա 4-րդ ալիքի հերթն է, օգոստոսին այդ ալիքը աճում էր, բայց կանգնել էր, որովհետեւ շատ շոկ էր, հիմա սկսեց նորից բարձրանալ, որովհետեւ սոցիալական ակտիվությունը գրեթե վերադարձել է այն մակարդակին, որը եղել է մինչեւ կորոնավիրուսային համավարակը, մենք ունենք այդ տվյալներ, մոտավորապես 2-8%-ով պակաս է ընդամենը մինչեւ համավարակային ժամանակաշրջանի հետ համեմատության մեջ, այսպիսով բավականին բարձր է սոցիալական ակտիվությունը, եւ այսպիսով տարածման աստիճանն էլ բարձանում է անխուսափելիորեն, եւ ինչ որ աստիճանի այդ ալիքը կհասնի, ես չեմ կարող հաշվարկել, թե ինչ կանով, բայց դեռ աճի մեջ է, դեռ համենայն դեպս այդ աճը գրանցվում է, դեռ աճի կոեֆիցիենտը դեռ 1-ից ավել է, եւ այսպիսով դեռ ինչ որ ժամանակ այդ տարածումը տեղի կունենա։ Հիմա ինչ վերաբերում է պատվաստմանը, ապա պետք է ասել, որ սկզբից կային ակնկալիքներ, որ պատվաստումը կարող է շատ լուրջ դրական հետևանքների բերել, եւ մի քանի երկրի փորձով մենք տեսանք, որ դա այո աշխատեց տարվա սկզբում Իսրայելում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում, Գերմանիայում եւ այլ որոշ զարգացած երկրներում։ Սակայն երբ որ սկսեց տարածվել դելտա շտամը, այսինքն հնդկական շտամը, պարզվեց, որ իր վրա այդ պատվաստումը շատ ավելի թույլ է գործում, եւ խոշոր հաշվով այդ կոլեկտիվ իմունիտետը չի ձևավորվում, գուցե շտամի փոփոխության պատճառով, գուցե այլ պատճառով, բայց ամեն դեպքում պետք է հաշվի առնել մի քանի հանգամանք։ Առաջինը, որ այդ պատվաստումները, որոնք եղել են, նրանց արդյունավետությունը դելտա շտամի դեմ շատ բարձր չէ, եւ շատ հաճախ ոչ թե լավագույն պատվաստումներ են արվում, այլ ավելի թույլ պատվաստումները, շատ հաճախ մարդիկ դա են որոշում ընտրում, կամ ուղղակի շատ դեպքերում, օրինակ, նման հնարավորություն չկա։ Հիմա նույն լավագույն վակցինաներից մեկը
AstraZeneca-ի եւ Pfizer-ից մեկտեղը Sputnik-ն է, որը այս պայմանագրությամբ աշխարհում լավագույն ցուցանիշներ ունի։ Ինչքան ես գիտեմ, Հայաստանում դրանով չեն պատվաստում։ Պատվաստում են։ Հա, նո, ամեն դեպքում ինչքան ես գիտեմ, հիմնականում կամ AstraZeneca-ով կամ Pfizer-ով։ Չէ, չէ, պատվաստում են, երեքով էլ պատվաստում են Sputnik, AstraZeneca-ը։ Ամեն դեպքում այդ ցուցանիշները ալֆա շտամի դեմ, բետա շտամի դեմ եւ այլն շատ ավելի բարձր են, քան ցիմը։ Հա, հիմա այդ 2/3-ը կամ 50%-ն է միջինում արդյունավետությունը, ոչ թե այն 90%-ը, որը եղել է։ Այսինքն պետք է հաշվի առնել, որ որոշ դեպքերում դա կաշխատի, որոշ դեպքերում դա կարող է չաշխատել։ Եվ այսպիսով պատվաստումը ոչ միշտ է արդյունավետ, ինչպես կանխատեսվել է։ Սա կարող եմ ասել, իսկ արդեն խորանալ այդ բժշկական հարցերի հետ։ Իսկ պայքարը արդյունավետ համարում եք այդ ձևով պայքարը, կամ պատվաստվեք, կամ թեստ հանձնեք։ Այս պայդրությամբ այդ թեստ հանձնել է եւ այլն դա ստիպել է, ես կարծում եմ, որ չի փրկի կյանքեր, բայց լուրջ ֆինանսական վնասներ կարող է բերել Հայաստանի տնային տնտեսություններ։ Այսինքն, այս պայդրությամբ իրականում կարծում եմ, որ մի քանի խնդիր կա։ Առաջին հերթին շատ քիչ են հաջող պայքարի օրինակներ աշխարհում, որոնք հիմնականում նկատվում են տարբեր կղզիներում կամ ծայրամասային հատվածներում կամ բռնապետություններում, քանի որ մենք ունենք քիչ թե շատ բացած սահմաններ, մենք ունենք երթևեկություն, մենք ունենք շատ թե քիչ ազատ մարդկանց եւ ապրանքների շրջանառություն, եւ այսպիսով մենք չենք կարող սահմանափակել այդ ամեն ինչը, վիրուսը տարածվում է։ Բացի այդ, պետք է հաշվի առնել, որ այնուամենայնիվ այն վտանգը, որը վիրուսը ներկայացնում էր սկզբից, այսինքն այն մահացության տոկոսները, որոնք կանխատեսվում էին սկզբից Չինաստանի օրինակով, որը կանխատեսվում էր 2.2%, հետո ապացուցվել է, որ դա այդքան բարձր չի, մոտավորապես 1% է կազմում, այսինքն հիվանդացածներից մոտավորապես 1%։ Եվ բացի այդ, մինչև այս պահը մենք լավ արդյունավետ օրինակներ այդ պայքարի չունենք, մեծ հաշվով ստացվել է, որ Հայաստանում, որտեղ այդ վիրուսի դեմ շատ լուրջ պայքար չկար, եւ բազմաթիվ այն երկրներում, որտեղ այդ պայքարը կար, շատ տարբեր արդյունքներ չեն։ Այսինքն, ես չեմ կարող որևէ խորհուրդ տալ, թե ինչ ձև է պետք է լինի պայքարի, այսինքն սկզբից դա պարզ էր, դա տարբեր մարդկանց շրջանառության սահմանափակումներ էին, բայց հիմա արդեն դա հնարավոր չի ասել։ Այսպիսով ես կարող եմ ասել միայն, որ ինձ հայտնի չէ որևէ գործիք, որով կարելի է արդյունավետ կորոնավիրուսի դեմ պայքարել։ Այսպիսով կարող եմ ասել միայն այն, որ համոզված չեմ, որ սա կօգնի Հայաստանին այդ վիրուսի դեմ պայքարելուն։ Կարծում եմ, որ պետք է լավ մասնագետներ հավաքվեն եւ դրա շուրջ աշխատեն։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Շնորհակալություն։ 168 TV-ի եթերում ռիվյուներ, հետևեք մեր հետագա թողարկումներին։